Ազգային ժողովի մեծ արգո նախագահ, մեծ արգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում 2021-26 թվականների կառավարության ծրագրի 23 թվականի կատարման ընթացքի և արդյունքների մասին զեկույցի առողջապահության հատվածը։ Գնահատելու արված աշխատանքները, ձեռք բերված արդյունքները, բարեփոխումների ընթացքը և վերահաստատելու առաջիկայում մեր անելիքների ուղղությունները։ Կառավարության քաղաքականությունն ուղղված է անհատի և հանրային առողջության պահպանմանն ու բարելավմանը, ապահովելով հասանելի, արդիական, որակյալ առողջապահական ծառայություններ մարդու ծնվելուց մինչև կյանքի վերջ։ Մեր նպատակն է, որ Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի պահպանի, ամրացնի իր առողջությունը, ֆիզիկապես և հոգեբանորեն կարողանա ամբողջությամբ իրացնել իր պոտենցիալը, կրթվել, արդյունք ստեղծել, կառուցել բարեկեցիկ կյանք, դիմակայել մարտահրավերներին և երջանիկ լինել։ Մենք առողջության պահպանման և առողջապահական համակարգի զարգացման ուղղող միջոցառումները դիտարկում ենք ոչ թե ծախս, այլ ներդրում մեր երկրի անվտանգության տնտեսության բարգավաճման և անկախ ինքնիշխան երկիր կառուցելու մեջ։ Իհարկե, մենք քաջ գիտակցում ենք, որ վերջին տարիներին իրականացված բարեփոխումների արդյունքները տեսանելի կլինել տարիներ հետո, բայց ուրախ ենք, որ մեր երկրում գրանցված ծնելիության, մահացության և առողջական ցուցանիշները արդեն իսկ դրական տենդենսներ են գրանցում։ Եվ սոցիոլոգիական հարցումներով երևում, մարդիկ տեսնում և արձանագրում են առողջապահության ոլորտի դրական տեղաշարժը, ինչը ամենակարևորն է մեր համար։ Ելույթս կկառուցեմ մեր խոսման 3 ուղղությունների հիման վրա. հասանելի առողջապահություն մեր երկրի քաղաքացիների համար. Սա նշանակում է վրահասատ հիվանդության բուժման համար պետական հոգացության մեծացում, թե ծառայությունների քանակի և թե շրջանակի մասով։ Եվ այսպես, 2023 թվականին ավելացել են պետական պատվերի շրջանակներում հիվանդանոցային դժվարամատչելի բժշկական օգնության և սպասարկման ծավալները 861,845, ինչը 74,981-ով ավել է 2022 թվականից և շուրջ 2.5 անգամ ավել է 2017 թվականից։ Ներդրվել է հերթագրման էլեկտրոնային միասնական ավտոմատ համակարգ, ապահովելու արդարություն և թափանցիկություն մեր քաղաքացիների համար։ Մատուցված ծառայությունների մեջ կարևոր են մեր երկրում հիվանդացության և մահացության հիմնական բեռ հանդիսացող 3 ուղղությունների մասով ավելացումները։ Իրականացվել է չարորակ նոյագոյացություններով պացիենտներին վիրահատական և ոչ վիրահատական քիմոթերապևտիկ ճառագայթային բուժման, բժշկական օգնության և սպասարկման շուրջ 50,000 ավել ծառայություն։ Դրանից հետո հարյուրավոր պացիենտների մոտ հայտնաբերված դրական թեստի արդյունքների հիման վրա շարունակվել է հետազոտություններ, բուժումներ և մենք ունենք դրական առողջական ելքեր։ Կրծքագեղձի քաղցկեղի կանխարգելման նպատակով սկրինինգի շրջանակում շուրջ 10,000 կին 23 թվականին հետազոտվել է և հարյուրավոր կանայք ճիշտ պահին ախտորոշվել են, ստացել բուժում, փրկվել և պահպանել իրենց կյանքի որակը։ Նշեմ, որ սկրինինգային ծրագրերի պետական պատվերի շրջանակներում բուժման շնորհիվ է, որ 21 թվականի համեմատ 22 թվականին կյանքում առաջին անգամ ախտորոշված չարորակ նորագոյացությունների դեպքերն աճել էին 6.6%-ով, իսկ մահացության դեպքերը նվազել 3.4%-ով։ Այս դինամիկան շարունակվել է նաև 23 թվականի ընթացքում, նախորդ տարվա համեմատ կյանքում առաջին անգամ ախտորոշված դեպքեր աճել են ևս 2.3%-ով, իսկ մահացությունը նվազել է 1%-ով։ Սա մեր կարևորագույն ձեռքբերումներից է, որ կյանքում առաջին անգամ հայտնաբերման դեպքերը գնալով աճեն, իսկ մահացությունը նվազի։ Սրտանոթային հիվանդությունների բժշկական օգնության և սպասարկման շուրջ 42,000 ծառայություն է մատուցվել, ինչը 7%-ով ավել է նախորդ տարվա ցուցանիշից։ Ընդլայնվել է գլխուղեկի կատվածի ծրագիրը, ներդրվել է աորտայի շերտազատման անևրիզմայի վիրահատական բուժման նոր ծրագիրը, տասնակ կյանքեր են փրկվել ի շնորհիվ այս ծրագրի։
Արյա շրջանառության համակարգի հիվանդացությունը, որը մեր երկրի մահացության առումով առաջին տեղն է գրավում, 2022 թվականին նվազել է 14.1%-ով նախորդ տարվա համեմատ, իսկ 2023 թվականին ևս նվազել է 12%-ով։ Ավելացել է օրգանների փոխպատվաստան ծառայությունների թիվը, կատարվել է 60-ից ավել վիրահատություններ։ Դեղերի հասանելիության ընդլայնման ուղղությամբ 23 թվականի պետական բյուջեի հաշվին կենտրոնացված կարգով ձեռք բերվող դեղերի ցանկը ավելացել է մոտ 100-ով։ Ֆունկցիոնալության միջին աստիճանի սահմանափակումներ ունեցող կամ երրորդ խմբի հաշմանդամ անձի կարգավիճակով 110 000 շահառուներ, նախկին 50% զեղչի փոխարեն, ԱԱՊ օղակից դեղերը ստացել են ամբողջությամբ պետության հաշվին 100% փոխհատուցմամբ։ Վարակիչ հիվանդությունների դեմ պայքարի 1 տարեկան երեխաների պատվաստումներում ամբողջական ընդգրկվածությունը կազմել է 92%, որը 22 թվականին համեմատ 90 է կազմել, այսինքն 2%-ով ավելացում ունենք։ Իրականացվել են կարմերուկի տեղային բռնկումների կանխարգելման միջոցառումներ, որոնք հնարավորինս կանխել են հիվանդացության տարածումը։ Միավ ձիահի, տուբերկուլոզի և մալարիայի դեմ պայքարի շրջանակներում հեպացիտ C-ի, սիֆիլիսի հայտնաբերման նպատակով իրականացվել է շուտ 24 000 հետազոտություն և դրանից հետո հայտնաբերված դեպքերի բուժումը և հիվանդության տարածման կանխարգելման ողջ միջոցառումների շրջանակը իրականացվել է պետության հոգացությամբ։ Ընդլայնվել է վերարտադրողականության օժանդակ տեխնոլոգիաներից օգտվելու իրավունք ունեցող շահառուների ցանկը, կատարվել է 5441 շահառուի համար ախտորոշում, բուժում, արդյունքում գրանցվել է 736 հղիություն, ծնվել է 159 երեխա։ Նշեմ, որ այս տարվա առաջին եռամսյակի ընթացքում մենք արդեն 100-ից ավելի ծնված բալիկներ ունենք։ Նշեմ, որ 2023 թվականին ծնվել է 35854 երեխա, 22-ի 35649-ի համեմատ աճը կազմել է 205։ Հիվանդությունների կանխարգելման, վաղ հայտնաբերման և քրոնիկ վիճակների կառավարման մասով չափազանց կարևոր է ԱԱՊ բարեփոխումները պոլիկլինիկաների և ամբուլատորիաների, որոնք ուղված են թե ենթակառուցվածքներին, թե որակի բարձրացման և բուժաշխատողների աշխատանքի գնահատման նոր սկզբունքների փոփոխությանը։ Պետք է ասեմ, որ 23 թվականին ներդրվել է բոնուսային համակարգ, ամբողջությամբ վերանայվել են ցուցանիշները և դրանց դիմաց փոխհատուցման վճարների չափերը։ Եվ ընդհանուր առմամբ 1.1 միլիարդ դրամ ավելացում է իրականացվել աշխատավարձային ֆոնդին, որը միջին 1 բուժաշխատողի միջին աշխատավարձը 33%-ով բարձրացվել է սրա արդյունքում։ Փաստացի, և քանի որ մեր ֆինանսավորման սկզբունքը խրախուսում է աշխատանքը և կատարված իրականացված ուրեմն հետազոտություններն ու բուժումները, մեզ մոտ ԱԱՊ այցելությունների թիվը նախորդ տարվա 5.3 միլիոնից 23 թվականին կազմել է 6 միլիոն։ Մենք շարունակելու ենք այս օղակում վերազինման և մասնագիտական կատարելագործման աշխատանքները, քանի որ հենց այս օղակն է ապահովելու կայուն և մարդակենտրոն համակարգ։ Առողջապահական ծառայությունների հասանելիության մասով մեզ համար ֆինանսական մատչելիությունից բացի կարևոր է մարդու բնակության վայրին մոտ ֆիզիկական մատչելիության ապահովումը և այդ ծառայությունների արդիականացումը որակի ապահովումը։ Աշտարակի բժշկական կենտրոնների շինարարական աշխատանքները։ Նշեմ, որ ընթանում են 19 ամբուլատորիաների և 9 պոլիկլինիկաների կառուցման և վերակառուցման նախագծման աշխատանքները,
Sun am. Այսպեսի համար հերթագրում արգելի գործ ընկերներ։